Ներկայացնեք Պարոն Մարգարյան, ինչպիսի ուժգնությամբ էր երկրաշարժը և որտեղ է եղել էպիկենտրոնը։ Ուրեմն, էպիկենտրոնը եղել է Երևան քաղաքից 8 կիլոմետր հարավարևելք։ Դա մեր Երևանի լավ բնականա շատ մոտիկ է, եղել է 4-7 մագնիտուդով, 6-7 բալ էպիկենտրոնը, բնակության կողմից զգացվել է, անհանգստացել են։ Եսպայն մենք ունենք հետցնցումային ակտիվությունը շարունակվում է, մոտ 40-ից ավել հետցնցում ունենք, որից ոչ մեկը բնակության կողմից չի զգացվել, որովհետև ամենաուժեղ եղել է 21 մագնիտուդով, էլի, դրանից ներքև։ Իսպանիայում մենք պաշտոնական հաղորդագրություն արել ենք, մեր նախարարության վեբկայքում կա, խնդրում եմ հետևեք այդ հայտարարությանը, ուրիշ շատ բան ասել չեմ կարա։ Պարոն Մարգարյան, պաշտոնական հաղորդագրության մեջ, օրինակ, կային մարզեր, որոնց անունը նշված չէր, բայց օրինակ Գեղարքունիքում, Գավառում, Կոտայքի մարզում զգացել են։ Ինչո՞վ բացատրեք։ Զգացել են, ոչ, բացատրելու բան չէ, օպերատիվ, երբ որ առաջնային ինֆորմացիան տալիս ենք այն մարզերը, որտեղ շատ զգացել են, որովհետև Երևանում շատ ուժեղ էր, մարդիկ շատ էին անհանգստացած Արատի մարզում։ Նույնպես այդ բանով հիմա Սյունիքում էլ են զգացել, Գորիսից էլ են զանգել Ագինուշ, օրինակ համար Սյունիքի մարզից, հենց մեր աշխատակիցը զանգեց, ու իրանք էլ են զգացել։ Պարոն Մարգարյան, օրեր առաջ էլի ունեցանք երկրաշարժ Գեղարքունիքի շողակաթի տարածաշրջանում, ինչ-որ պատճառա հետևանքային կապ կա, ինչ-որ ձև կարող են կապվել այս երկրաշարժը նախորդի հետ։ Դրանք անկախ օջախներ են, և եթե դուք հիշում եք մեր պաշտոնական հայտարարության մեջ ինչ էր ասված, որ թույլ և միջին ուժգնության ցնցումների հավանականությունը կա, կարտահայտվի, հիշում եք, իսկ 4-7-ը կրկին, որ ինքը միջին ուժգնության երկրաշարժը։ Այսինքն հետ ցնցումների էլի սպասենք, եթե ամփոփելու լինենք։ Հետ ցնցումները, իհարկե, մենք լինելու են դեռ երևի միջև մի 2-3 օր կլինի, շատ թույլ փոքր հնարավոր արանքում այնպես են ցնցումը լինելու բնակության կողմից զգացվի։ Այս պահին նորից մենք նոր տվյալները նորից վերլուծում ենք, հավելյալ պաշտոնական կփոխանցենք ինֆորմացիան ձեզ բոլորին։